Հրաշալի պատահարներ։ Հուլիսի 19-ը։ Տեր ուրախ սրտով շնորակալություն ենք հայտնում քո սքանչերի օրնությունների համար, որ անձրևում ես մեզ վրա այսօր եւ ամեն օր։ Ես ձեր ովքին եմ։ Ես առաջնորդում եմ ձեզ։ Ամեն ինչի մեջ հետեւեց ինձ։ Անասելիս քանչելիքներ կբացվեն ձեզ, որոնք իրապես վեր են ձեր յերևակայությունից։ Ես եմ ձեր առաջնորդը։ Այս միտքը քո հրճվանք պատճառի ձեզ։ Ես ձեր առաջնորդն եմ՝ ու բարեկամ։ Հիշեք, որ հրաժ գործել է ինձ համար բնական վիճակի։ Սովորական երևույթ, որը սակայն իրագործվում է հոչևոր ուժերով։ Իսկ այն մարտը, որ գործում է, բայց զգայարաններով է անցալում։ Բնությանը հակարակ բան է համարում հրաժը։ Իմացեք նաև, որ բնական մարտը դժնամության մեջ է աստծո հետ։ Սակայն դուք ամբողջովին ինձ դարձեք։ Ագոթ քարեք, որ ավելի լավը մբեռնեք, որ չկա ավելի մեծ հրաժք, քան ինձ հետ լինելու ամենօրյա պատեհությունը։ Ինչը իրականություն կարող է դառնալ։ Եթե առաջնորդվում ու վերհայեցում եք ապրում ինձնով։ Իմ ցավակներ։ Թակավորության զորթիները առանձնահատուկ ճերտվածքի ժողովուրդ են։ Առանձնացված մարտիկ՝ տարբեր հոксերով, ձգտումներով, շարժառիթներով եւ վարչատրության մասին ունեսած իրենց ուրույն ըմբռնումով։ Դուք ականատես եղաք իրադարձության, որ պատահեց ինչքան դյուրին, նույնքան էլ ծար, եւ այնքան հերրու մնաց արտակին ազդեցություններից, որ դուք զարմացած մնացիք։ Սակայն իմացեք իմ զավակներ, որ պատահածը ձեր կարծածի պես այնքան էլ դյուրին ու པարզ չիրականացավ։ Այդ իրագործվեց ժամերով, օրերով ու ամիսներով սпасելուց ու սիրտ մաշող պայքարներից հետո միայն։ Պայքար, որ դուք մղեցիք արիությամբ ու աննահանջ միտումով հաղթահարելու համար ձեր եսը, կատարելու համար իմ կամքը եւ ապրելու համաձայն իմ ուսմունքի։ Արհամարանքը, նեղությունները ու տարապանքը, երբ համբերությամբ տարակ նշանակում է ստացել է հոգևոր միзоռություն, որը հրաշալի ձևով գործում է ձեր մեջ։